Երկար դադարից հետո Ռուսաստանի հովանու ներքո Հայաստանի ու Ադրբեջանի արտգործնախարարների բանակցություններ տեղի ունեցան։ Ռուս քաղաքագետ Ստանիսլավ Տարասովը պատասխանելով հարցին, թե բանակցային գործընթացի շրջանակում ինչով է զբաղվելու Բրյուսելը, իսկ ինչով Մոսկվան, նշում է, որ չկա հստակություն ու կոնկրետություն։ Նախկինի նման օդից կախված է մնում գլխավոր հարցը, թե ով է վարելու բանակցային գործընթացը։ Դուշանբեի հայտարարությունները վերլուծելով կարող ենք ասել, որ Մոսկվան է զբաղվելու, սակայն խնդիրն այն է, որ Բաքուն հայտարարում է, որ գործընթացը կարգավորում է նաև Բրյուսելը։ Իրավիճակը դեռ օդից կախված է։ Ակնհայտ է, որ Մոսկվան և Բրյուսելը չեն կարող գործընթացով զբաղվել զուգահեռաբար, չեն կարող այն կիսել, հատկապես ներկայումս անհամատեղելի են, որպես միջնորդներ, որոնք կարող են միասին աշխատել որևէ կարգավորման շրջանակում։ Մոսկվայի տեսանկյունից ներկայումս այնպես է ստացվել, որ Ղարաբաղյան հարցը Մոսկվայի համար երկրորդական ճակատի է վերածվել։ Մենք ներկայումս այլ խորությամբ զբաղվում ենք Ուկրաինայով։ Ուկրաինայից հետո ավելի լրջությամբ ենք զբաղվելու Կովկասով։ Ներկայումս Մոսկվայի համար ամենակարևորը հարավ-Կովկասյան տարածաշրջանը լարումից հեռու պահելն է, նշում է Տարասովը։ Իսկ իրականում ռուս վերլուծաբանի խոսքով Բրյուսելի մասնակցությունը գործընթացին որոշում է ոչ թե Մոսկվան, այլ Բաքուն և Երևանը։ Նրանք խաղում են երկու հարթակներում։ Իհարկե Մոսկվան այդ ամենը նկատում է, սակայն այս տարածաշրջանում ավելի կակտիվանա Ուկրաինայում պատերազմի ավարտից հետո։ Ռուսական քաղաքականությունն Ուկրաինայից հետո հարավային Կովկասում այլ վճռականություն է ունենալու։ Այս ամենը պայմանավորված է այն հանգամանքով, որ Մոսկվայի շուրջ աշխարհակաղակական իրավիճակը վատթարացել է, Մոսկվան ավելի թույլ է դիտարկվում։ Դուշանբեում հանդիպեցին Հայաստանի, Ռուսաստանի և Ադրբեջանի արտգործնախարարները։ Վերջերս ռուսական ֆորմատը, այսպես ասած, անջատվեց արևմտյան ֆորմատից, և Լավրովն այս հանդիպմանն ասել էր, որ Մոսկվան շահագրգիռ է, որպեսզի Հարավային Կովկասը վերածվի խաղաղության կայուն զարգացման բարգավաճման գոտու։ Բայց ունենք Արևմուտքի և Ռուսաստանի հակադիր պատկեր, Ղարաբաղյան կոնֆլիկտի ապագայի ժամկետների հետ կապված։ Եթե Արևմուտքը հենց այս շրջանում կոնֆլիկտի լուծման կողմնակից է, ապա Պուտինի խոսքով տարիներ կանցնեն, ժողովուրդների միջև կենցաղային շփումներ կսկսվեն, և այդ ժամանակ նոր միայն Արցախի վերջնական կարգավիճակի հարցը կլուծվի։ Ռուսական և արևմտյան ֆորմատները մրցակցում են, իրար խանգարում են, թե այնուամենայնիվ մի ընդհանուր լուծման կհանգեցնեն, որն ընդունելի կլինի թե Ռուսաստանի, թե Արևմուտքի համար։ Կարծում եմ, բոլորը միասին, պատասխանելով ֆակտերի հարցին, ասում է քաղաքագետ Հակոբ Բադալյանը։ Կան հարցեր, որոնց շուրջ ընդհանուր մոտեցումներ կան, եթե նույնիսկ բարձրաձայնված չեն դրանք։ Բնականաբար մրցակցություն կա և անգամ դիմակայություն դիրքային պայքարի ռեգիոնալ ստատուս քվոյի իմաստով, և դա կա նաև շատ ավելի մեծ դիմակայության համատեքստում, կան նաև այլ բաղադրիչներ։ Ես համաձայն չեմ այն գնահատականի հետ, որ Արևմուտքը, ի տարբերություն Ռուսաստանի, ուզում է արագ լուծել այս հարցը, որովհետև կարծում եմ, Արևմուտքը շատ լավ պատկերացնում է, որ ներկայում և տեսանելի ապագայում չկա այս հարցն արագ լուծելու տարբերակ։ Արևմտյան ջանքերը ես դիտարկում եմ ընդամենը քաղաքական իրադարձությունները կառավարելու իրենց ռազմավարության շրջանակում, որը ենթադրում է կոնֆլիկտի այնպիսի կոնֆիգուրացիայի գծագրում, որն Արևմուտքին թույլ կտա քաղաքական կառավարման համատեքստում գերիշխող դիրք ունենալ։ Լուծման հնարավորություն չկա, այլապես ավելի վաղուց լուծում տված կլինեին, և Ադրբեջանի ու Հայաստանի դիրքորոշումները հարմարեցված կլինեին։ Այսպիսի աղետալի պատերազմով այդ լուծմանը գալու կարիք չէր լինի։ Ռուսներն ասում են. «Եկեք Արցախի կարգավիճակի մասին չխոսենք, հետագայում կխոսենք»։ Սա ունի հետևյալ երանգը. Եթե կարգավիճակի հարցում որոշակիություն մցվի, արձանագրվի, որ այն դիտարկվելու է Ադրբեջանի տարածքային ամբողջականության շրջանակում, սա ռուսների համար ունի ռիսկեր,
Քանի որ ռուս խաղապահ մանդատի հարցը կարող է դուրս գալ Հայաստան-Ադրբեջան տերույթից եւ մնալ միայն Ադրբեջանի տերույթում, իսկ այստեղ Ռուսաստանը չունի գերակա ազդեցություն։ Իմիջ այլոց Ռուսաստանին ոչ էլ պետք է Արցախի կարգավիճակի ամրագրում Ադրբեջանի կազմից դուրս, քանի որ այդ դեպքում խնդիր կունենա Ադրբեջանի հետ։ Այդ իմաստով Ռուսաստանը շահագրգռություններ չունի, որ կարգավիճակի հարցով ամրագրումներ լինեն։ Ռուսաստանի մոտեցումը հետևյալն է. Եկեք մնացյալ հարաբերությունները կարգավորենք, հետո կարգավիճակի հարցին կանադառնանք։ Արևմուտքն էլ է դա ասում։ Արևմտյան ռազմավարությունը ներկայացրեց Նիկոլ Փաշինյանը։ Արևմուտքը խնդիրը դիտարկում է հետևյալ կերպ։ Հայաստանը համաձայնում է կարգավիճակի ցածր նշաձողին։ Արևմուտքը այդ քայլի դիմաց խոստանում կամ երաշխավորում է Ադրբեջանի կառավարելի վարքագիծ, սադրանքների բացակայություն եւ այլն։ Այստեղ եւս կան ռիսկեր Հայաստանի համար։ Դժվար է կանխատեսել իրավիճակի որևէ փոփոխության պարագայում, արդյոք այդ նշաձողն ավելի չի ցածրանա եւ դա հավելյալ խնդիրներ չի բերի Հայաստանի համար։ Նշաձողի հարցում արդյոք Ռուսաստանը եւ Արևմուտքը չունեն միակարծություն։ Ոչ, Ռուսաստանն առաջարկում է նշաձողը ոչ իջեցնել, ոչ բարձրացնել։ Մեկ տարի առաջ մայիսի 12-ին ադրբեջանական զորքերը Հայաստանի ինքնիշխան տարածքներ խուժեցին։ Այն ժամանակ դիմեցինք Հապքին, օգնություն չստացանք։ Չնայած բազմաթիվ գոչերին, միջազգային մեխանիզմները գործարկելու վերաբերյալ քայլերի այդպես էլ չդիմեցինք։ Ստեղծված իրավիճակի հետ համակերպվել, թե այլ երկեր էլ կան, թե ինչու չդիմեցինք միջազգային կառույցներին, հավանաբար իշխանությունները մտածեցին, որ դա անօգուտ է, ասում է քաղաքագետ Էդգար Վարդանյանը։ Նման իրավիճակների կառավարման նախաձեռնություններ պետք է լինեն, կանխարգելիչ որոշակի գործողություններ եւ այլն, որպեսզի հետ այսու այսպիսի խնդիրներ չծագեն։ Որևէ երաշխիք չկա, չէ՞, որ ապագայում եւս նմանատիպ խնդիրներ չեն լինի։ Եվ այս դեպքը ցույց տվեց, որ թվում է, թե սա այնուամենայնիվ այնպիսի հարց է, որ պետք է արագ լուծում ստանա, որովհետև արդեն չի վերաբերում չճանաչված պետությանը, այլ վերաբերում է Հայաստանի Հանրապետությանը։ Բայց փաստորեն նույն Հապկը սա որպես սահմանային վեճ դիտարկեց։ Միջազգային հանրությունը տարբեր ղեկավարների կողմից կոշտ հայտարարեց, որ անհապաղ պետք է զորքերը դուրս բերվեն, բայց փաստորեն չկային գործիքներ, որոնց միջոցով այդ ամենը պետք է պարտադրվեր Ադրբեջանին իրականացնել դա։ Ադրբեջանն ինքնակամ դա չեր անի։ Բաքուն օգտվել էր առիթից, հավանաբար նաև մտածել էր, որ կարողանալու է դա մարսել, հավանաբար նաև հասկացել էր, կարող է կոշտ դիրքորոշում հանդես բերել և որևէ պատժամիջոց չի հետևելու այդ ամենի արդյունքում։ Իսկապես մեկ տարին քիչ ժամանակահատված չէ, և այսօր շատ բարդ է ասել, թե այդ խնդիրն ինչպես պետք է լուծվի։